Ակբա լիզինգը Հայաստանի լիզինգի շուկայի բացարձակ առաջատարն է։ Վերջին 5 տարիների ընթացքում ընկերությունը դարձել է տնտեսության իրական շարժիչ ուժերից մեկը։ Շուրջ 220 միլիարդ դրամ ներդնելով փոքր, միջին և խոշոր բիզնեսների կայուն զարգացմանը։ Ակբա լիզինգը 5 տարում քառապատկել է ակտիվների ծավալը, իսկ սեփական կապիտալի ծավալը հասցրել է 18 միլիարդ ՀՀ դրամի։ Ակբա լիզինգը ոչ միայն աջակցում է փոքր, միջին և խոշոր բիզնեսների կայուն զարգացմանը, այլև վստահելի ու երկարաժամկետ գործընկեր է նրանց ձգտումները ձեռքբերում դարձնելու ճանապարհին։ Վերջին 5 տարիների ընթացքում կնքված պայմանագրերի ֆինանսավորման ընդհանուր ծավալը գրեթե քառապատկվել է։ Ակբա լիզինգի իրականացրած մեծածավալ ներդրումները բիզնես ոլորտում նպաստել են նոր աշխատատեղերի ստեղծմանը և արտադրական հզորությունների ընդլայնմանը։ Ընկերության առաջնահերթություններից է տնտեսության կայուն զարգացումը։ Ակբա լիզինգն ակտիվորեն ներգրավված է կանաչ նախագծերի ֆինանսավորմանը, խթանելով էներգոարդյունավետ և շրջակա միջավայրի պահպանմանն ուղղված լուծումների ներդրմանն ու տարածմանը Հայաստանում։ 2024 թվականին Ակբա լիզինգը իրականացրել է 17.3 միլիարդ ՀՀ դրամի կանաչ նախագծերի ֆինանսավորում, շարունակելով Green Leasing ենթաբրենդի ներքո գրանցել բարձր արդյունքներ։ Կանաչ ներդրումների գործող պորտֆելը կազմում է 42.53 միլիարդ ՀՀ դրամ, ինչը Ակբա լիզինգի գործող պորտֆելի ավելի քան 43%-ն է։ Ընկերությունը ուշադրության կենտրոնում է պահում նորարարական գյուղատնտեսության զարգացման կարևորությունը։ Ակբա լիզինգը նշանակալի ներդրում ունի Հայաստանի գյուղատնտեսական պարկի թարմացման գործում, ֆինանսավորելով ժամանակակից տեխնիկայի և մեքենաների ձեռքբերումը, ինչը նպաստել է ոլորտի արդյունավետության և մրցունակության բարձրացմանը։ Հայաստանում լիզինգի միջոցով ձեռք բերված տեխնիկայի ավելի քան 60%-ը ֆինանսավորվել է Ակբա լիզինգի կողմից։ 2024 թվականի ավարտին Ակբա լիզինգի պորտֆելի և ֆինանսավորված, բայց ճանապարհին գտնվող գույքերի հանրագումարը կազմել է շուրջ 120 միլիարդ ՀՀ դրամ։ Ակբա լիզինգը վարկային կազմակերպությունների շրջանում առաջին հարկատուն է։